Տիկտակը շարունակում է ներկայացնել մեր հերոս տղաներին և նրանց անցած ուղին։ Այսօր իմ հյուրն է Արցախյան երկրորդ պատերազմի հերոս Լևոն Մանուկյանի մայրը, Նելի Մանուկյանը։ Լևոն Արայի Մանուկյան, Արցախյան երկրորդ պատերազմի անմահ հերոս։ Լևոնը ծնվել է 2000 թվականի դեկտեմբերի 27-ին Երևանում։ Ուներ մի քույր, մեծն ինքն էր, եղել է շատ ճարպիկ ու աշխուժ, բայց ոչ չարաճճի, շատ խելացի էր, ամեն ինչով հետաքրքրվում էր, սա ինչու է այսպես, նա ինչու է այնպես։ Առաջին դասարան գնացել է 2007 թվականին, սովորել է Դավիթ Հովսեփյանի անվան դպրոցում, ընդունակ էր, խելացի, ավարտել է դպրոցը 2016 թվականին և ընդունվել է 6-րդ արհեստագործական պետական քոլեջ որպես վարսահարդար, բայց պիտի նախ բանակ գնար ու պարտքը տար հայրենիքին և 2019 թվականի հունվարի 30-ին Լևոնը մեկնել է ժամկետային զինծառայության Մատաղիսի ուսումնական զորամաս, իսկ 6 ամիս անց տեղափոխվել է Թալիշ։ Ծառայությունից շատ գոհ էր, ինքն էլ ծառայում էր նվիրումով, ուներ մեդալներ ու շնորհակալագրեր, սիրված էր բոլորի կողմից և զինակից ընկերների և հրամանատարական կազմի։ Երբ սանձազերծվեց 2020 թվականի սեպտեմբերի 27-ի թուրք-ադրբեջանական պատերազմը հայերի դեմ, նա 1 տարի 9 ամսվա ծառայող էր։ Բոլորի հետ ու բոլորի նման նա ևս դուրս եկավ մարտի։ Մի նպատակ ուներ՝ հաղթել ու տուն դառնալ հաղթանակած, սակայն ամսի 29-ին հայտնվել են շրջափակման մեջ։ Մեկ շաբաթ շրջափակման մեջ լինելով, ընկերների հետ հոկտեմբերի 8-ին ճեղքել են օղակն ու նորից անցել պայքարի։ Սակայն ցավոք հոկտեմբերի 14-ին Մատաղիսում զոհվել է, փառք ու խոնարհում, մեր հզոր հայորդուն։ Բարև ձեզ Տիկին Մանուկյան, ընդունեք ցավակցությունը։ Ինչպիսին էր Լևոնը, կպատմեք փոքր-ինչ իր մասին, ինչ նպատակներ, ինչ երազանքներ ուներ։ Լևոնը շատ նպատակներ ուներ։ Լևոնը սովորում էր 6-րդ արհեստագործական պետական քոլեջում որպես վարսահարդար։ 6 ամիս էր մնացել, որ ուսումը ավարտել և մեկնել ծառայության։ Բայց ավաղ թույլ չտվեցին, որ ավարտել նոր մեկնել ծառայության։ 2019 թվին Լևոնս մեկնեց Արցախ ծառայության, հունվարի 30-ին։ Ինքը շատ նպատակներ ուներ, շատ խելացի էր, շատ հասկացող էր, շատ նպատակներ ուներ, իր նպատակները շատ տարբեր էին։ Իր ինքը շատ ուրիշ չեմ կարող քան դժվար է իր մասին հիմա խոսել, որովհետև ինքը այլ կարգի երեխա էր, լուսավոր, շատ բոլորը շատ ցավ են ապրում։ Ինքը երկրապահական ջոկատում մի երևի 1 տարի գնաց երեխաներին տենց երկրապահական ջոկատ կար։ Այդտեղ սովորեց, տարբեր բաների էր գնում ինքը, ու շուտ էր հիասթափվում, ինքը ամեն ինչից, թեթև ատլետիկայում գնաց ինքը 1 տարի բոքս պարապեց։ Չգիտեմ, շուտ հիասթափվեց ինքը, ասեց՝ մամ, ես ուզում եմ գնամ ծառայեմ, գամ ուսումս կշարունակեմ, 6 ամիս էր մնացել։ Ինքը որ դպրոց էր հաճախում, հաճախել է Դավիթ Հովսեփյանի անվան 191 միշտ դպրոցը։ Այնտեղ ինքը տուն էր գալի, պատկերացրեք, դաս չէր անում, ուսուցչուհու բացատրածով, ուսուցչուհու ասածներով ինքը դաս էր պատմում։ Զարմանում էին, որ այդքան խելացի, այդքան, չգիտեմ, այլ կարգի երեխա էր ինքը, իր մասին շատ կա խոսելու։ Մեկնեց ինքը Արցախ ծառայության, շատ ուրախ էր։ Ես այնքան էի նեղվում, որ ինքը մեկնեց ծառայության Մադաղիս։ 5 ամիս հետո զանգ տվեց, ասեց՝ մամ, Թալիշ են տանում ինձ, տեղափոխում են այնտեղ։ Ինքը 5 ամսվա ծառայող էր, շնորհակալագիր եկավ ինձ, որ ձեր որդին շատ խելացի, շատ բարտաճանաչ, շատ ամեն ինչում ծառայել է, ոչ մի խնդիր չունի ինքը, ունի պատվոգրեր, ունի շնորհակալագրեր, դրանք չեն ուղարկել ինձ։ Շատ ընկերասեր էր, բոլորը այնտեղ իրեն շատ սիրում էր։ Ասում եմ, Լևոնը մի այլ կարգի, իր աֆիցիաներն է, բոլորն է գովում էին, որ Լևոնը այլ կարգի երեխա է, այլ հասկացողություն ուներ ինքը։ Չգիտեմ ոնց ասեմ, ոնց ցավը շատ մեծ է, շատ խորն է ցավս, որ 3 ամիս էր մնացել, որ իմ որդին պետք է ծառայել։
ավարտեր կարասներ ինձ։ Միշտ ամեն խոսելուց ասում էր՝ «Մամ ջան, լավ կլինի, մամ ջան, լավ կլինի, պարկս կկատարեմ, կգամ կհասնեմ»։ Մենք կարող էինք իրեն բանակից, ինքը առողջական շատ խնդիրներ ուներ, ողնաշարի թեքություն ուներ, էլի բավական խնդիրներ ուներ։ Ինքը ինձ թույլ չտվեց, որ ոչ մի քայլ կատարեինք։ Մամ, ես պետք է ծառայեմ։ Ես եղել եմ զինվորական խոհարար, 11 տարի ծառայել եմ։ Խոհարար եմ եղել զինվորական, հայրս եղել է Նոժդեի ջոկատից եւ Զորամասում են աշխատել։ Ինքը ասեց՝ «Մամ, դուք եղել եք ծառայող, դուք եղել եք զինվոր, կրել եք համազգեստ։ Ես ոնց չկրեմ այդ համազգեստը։ Ես պիտի ծառայեմ»։ Ծառայեց շատ պարծանքով, հպարտ էի, հիմա եմ հպարտ։ Հպարտությամբ ծառայեց իմ տղան, մեկնեց եւ այնն էլ մադաղից թալիշ։ Չգիտեմ խի, միշտ չեմ սիրել այդ մադաղից թալիշը։ 16 ապրիլից ես չեմ սիրել այդ մադաղից թալիշը, բայց իմ տղան դժգոհ չէր։ Գիտեմ, որ ուներ փոքր քույր, կպատմեք փոքրինչ այդ մասին, ինչպիսի ավագ եղբայր էր եւ ինչպես քույրը համակերպվեց այն մտքի հետ, որ Լևոնը այլևս ետ չի գալու։ Ինքը շատ ծանր տարավ։ Ես որ զինվորական էի աշխատում, իրանց տանը շատ հաճախ մենակ էի թողնում, քուր աղբեր միասին 6 տարվա տարբերությամբ էլի։ Շատ լավ, ինքը ուրիշ ձև է եղել իր քրոջ նկատմամբ, ինքն է շատ ծանր է տանում, չի համակերպվում, որ կորցրել է լավ եղբայր, ոչ ոք չեն համակերպվում, որտեղ ինքը լավ ընկեր էր, բոլորի հանդեպ, լավ թոռ էր, լավ որդի էր, չգիտեմ, ինքը այլ կարգի, այլ նվիրված, ինքը որ մեկի նվիրվում էր, չէ, սրտանց նվիրվում էր ինքը։ Միշտ ասում էին իրան, այն Նելի ջան ասում է, շատ է նվիրվում ինքը, ամեն զինվորին, ամեն, չգիտեմ, օֆիցերին, սպային, ինքը լրիվ, որտեղ ինքը տեսել է այդ ամեն ինչը, շատ բարի համար։ Ես իրեն, որ ծառայության մեջ էր, վեշ էի ուղարկում, ասում եմ, այդ վեշը ինքը երբեք չէր պահի իր մոտ, կոնֆետները ասում է, կբերեր, բոլորին կբաժաներ, ասում եմ, չգիտեմ, ինքը լրիվ այլ կարգի երեխայի նպատակները իր շատ էր։ Սպերմամ ջան կամ աշխատեմ, մեր տունը փոքրիկ էր, ուզում էր տուն կառուցեր, երկրորդ հարկա Սպերմամ ջան, բան չմնաց 3 ամիս։ Ավաղ չստացվեց։ Լևոնը սիրել է նկարել եւ գիտեմ, որ ստեղծագործել է։ Կպատմեք նրա ստեղծագործականը։ Այդ նկարները, որ ինքը նկարել էր խաչերը, իրանց պոստերը, որ նկարել են, ես դրա մասին տեղյակ չեմ եղել։ Ինձ այս վերջերս իրենց ընկերներից մեկը հույր եկավ մեզ մոտ, ասես մենք Լևոնի հետ պայմանավորվել էինք, որ պիտի այդ նկարները Լևոնը գար վերցնել ինձանից, քանի որ Լևոնը այսպես ա եղել, ինքը ինձ բերեց։ Ասում է ամեն մի այդ սարը նկարելիս, խաչի այդ անկյունները նկարելիս, ասում է ինքը այնքան էր ուրախանում, ասում էր, «Էսի ոնց ենք նկարելու, հիշելու ենք, ինչ ենք այստեղ ոնց ենք նկարել մեր պոստերը, մեր չգիտեմ»։ Տիկին Նելի, կպատմեք փոքրինչ, թե ինչ են պատմում ծառայակից ընկերները նրա մասին։ Ծառայակից ընկերները պատմում են, որ ինքը 27-ից որ սկսվեց պատերազմը, ես իրեն հետ չեմ խոսել մինչև ամսի 8-ը, հոկտեմբերի 8-ը, քանի որ ինքը այդ ժամանակահատվածում 27-ից մինչև ամսի 29-ը շրջափակման մեջ ա եկել, հետո շրջափակումից ամսի 8-ին դուրս եկավ։ Ընկերները պատմում էին, որ տիկին Նելի շրջափակման մեջ ինքը միշտ չէր բան անում, միշտ դուխը տեղն էր, հաղթելու ենք ասում էր, առաջ ենք գնալու, ինքը Նելի քույր երբեք հետ չէր կանգնում ոչ մի բանից ասում է։ Շրջափակումից որ ինքը դուրս եկավ ամսի 8-ին ինձ զանգ տվեց, այդ օրը հեռուստացույցով պատարագ էր, աղջկաս հետ պատարագին էինք, զանգ տվեցին, վերցրեց ինձ մի բարձր ձայնով ինձ ասաց. «Մամ, մերս, ես փրկվել եմ», ասես մի պական արա, ոնց որ նոր ինքը ծնվեց, նոր, չգիտեմ, ծնունդ առավ, ինձ բարձր ձայնով ինքը խոսեց, ասում է Նելի քուրիկ այդ օր ինքը այնքան էր ուրախացել, ասում է անընդհատ պարում էր, թրվռում էր, աղբեր պրծել եմ, փրկվել եմ, բայց ավաղ 4 օր ապրեց իմ բալեն։
Բնական է, որ ոչինչ հնարավոր չի վերադարձնել մեր լուսավոր տղաներին, սակայն անկախ ամեն ինչից մենք պետք է շարունակենք ապրել հանուն հենց նրանց, քանի որ այն որ մենք այսօր ապրում ենք, դա միայն նրանց կյանքի շնորհիվ է եւ պետք է ամեն ինչ անենք, որ արժանի լինենք նրանց ու մեր երկիրը եւ մեր պետությունը պետք է կարողանանք պահել։ Ես հասկանում եմ, որ շատ ծանր է այս գիտակցումը, սակայն ինչ եք կարծում, հնարավոր էր պատերազմական գործողություններն այնպես կազմակերպել, որ զոհերն ավելի քիչ լինեին։ Տեղեկություններ ունեք, արդյոք ինչ թերություններ են եղել, ինչ խնդիրներ եղան, որ իրանք որ շրջափակման մեջ են եղել, իրանց վաշտը եղել է 48 հոգի, հիմա 9 հոգի են ողջ մնացել։ Այդ ժամանակվա հատվածում իրենք շատ վիրավորներ են ունեցել, մահեր են ունեցել, որոշ մարդիկ էլ մեր տղաներին թողել են, կոպիտ եմ երևի ասելու, բայց փախել են։ Ես որ խոսում էի իմ որդու հետ, ինձ ասեց իմ կոմանդիրները վիրավորվել են, իմ ընկերները, հիվանդանոցում պարկած են։ Կգնաս տեսնես իրենց։ Ես գնացել եմ իրեն տեսնելու, տեսակցության էի գնացել իր կոմանդիրին։ Ինքը ինձ ասեց բանում, Նելի ջան ասեց, անենց ուժեղ տղա ունես, մեզ դուխ էր տալի, հույս էր տալի, որ ամեն ինչ լավ է լինելու։ Այնքան մարդու կյանք է ինքը փրկել։ Մի կամավոր ինձ մոտիկացավ, սենց նայեց, ասեց դուք Մանուկյան Լևոնի մայրն եք, ասեցի հա, սենց արտասվելով, ասեց դուք գիտեք ինչ տղա ունեք, ասեց, ինչ հերոս ունեք դուք, ինչ ուժեղ տղա ունեք, ասեց բոլորիս կյանք ինքն է փրկել, ինքն է ինձ այսօր, որ ես այստեղ այս կաստիներով կանգնած եմ, քո տղայի շնորհիվ եմ կանգնած այստեղ, քո տղան է իմ կյանքը փրկել, քանի հոգու կյանքեր ինքը փրկել է։ Երևի որ չփաղնեին, երևի որ երեխաների կողքին լինեին, ուշ տան չգիտեմ, միգուցե մեծի խորհուրդը ավելի մեծ էր, այո, շատ ցավ եմ ապրում, ու շատ չգիտեմ, ասեմ բարկացած եմ այն մարկանց վրա, ով որ մեր զավակներին նեղ անկյունից թողեցին մենակ։ 4 օր պայքարեց իմ տղան նորից կռվեց թուրքի դեմ, որպեսի թուրքը մատաղիսից Մարտակերտի այդ հատվածում ազովել իմ տղան։ Պայքարեց, մենակ են եղել, ոչ մի աֆիցեր հետները չեն եղել։ Վիրավորվել են, կեսը մահացել են, կեսը փախել են, թողել են զորքին մենակ։ Այդ ցավը հենց դա է։ Ցավը դա է, որ մեր տղաների կողքին ոչ ոք չի եղել։ Դուք ավելի քան ՀՀ քաղաքացիներից որևէ մեկը, ովքեր հարազատի կորուստ չեն ունեցել, իրավունք ունեն պահանջներ ներկայացնել ներկայիս իշխանություններին, եւ հետաքրքիր է, ինչպես վերաբերվեցիք կապիտուլյացիայի հայտարարությանը եւ ըստ ձեզ նորմալ է ներկայումս Հայաստանում տիրող իրավիճակը։ Հիմա այս իրավիճակը, որ բոլորը դուրս են եկել, աթոռա կռիվ են տալի։ Ես այսօր բոլոր այդ կառավարություններին, բոլոր այդ մարդկանց ես մեղադրում եմ։ Բոլոր մեր ամեն մի տան ճրակը ծուխը մարեցին։ Այսօր ես չգիտեմ, ես չեմ ապրում, ես պայքարում եմ ապրելու համար։ Ուղղակի ես ինձ ուժ եմ տալիս, որպեսզի բարձրաձայնեմ, որ իմ որդին հերոս է, որ հերոս է, որ մեկ անգամ ինքը չմտածեց հետ կանգնելու մասին։ Ինքը ասում էր՝ «Մամ, ես պիտի առաջ գնամ, պիտի հաղթենք, պիտի լավ լինենք»։ Իրա երթումը չդրժեց ոչ մի զինվոր, բայց մարդիկ դրժեցին իրանց, թեկուզ ուսադիրներով մարդիկ։ Չգիտեմ, մեղադրում եմ, այո, բոլորին մեղադրում եմ։ Ես իրենց այդ արարմունքը, այսօր զինվորներ կան, որ մենք հողարկավորել ենք, բայց մայր կա, իր զինվորի դին չի տեսել։ Իմ տղայիս հորեղբայրը սեպտեմբերի 29-ին իրեն պավեսկա եկավ։ Պավեսկեն վերցրեց, զանգ տվեց ինձ, ասեց՝ Հարց ջան, ես գնում եմ Ղարաբաղ, գնամ հասնեմ մեր բոլոր զինվոր բալեքին, մեր բալին։ Արդեն 6 ամիս է, ոչ մի նորություն մենք չունենք իրենից։ Գնաց, որ հայրենիքին պաշտպաներ, չէ, մեր զորքի կողքին լիներ։ Այսօր ոչ ասում են ինքը զոհված է, ոչ ասում են կորած է, ոչ ասում են գերի է։ Ինչի մասին, չգիտեմ, ես ցավ եմ ապրում, որ սենց իրավիճակ է։ Այո, բոլորը մեղավոր են մեր զավակների համար։ Բոլորն են մեղավոր։ Եթե կարում են այստեղ իրանք հավաքվեն, չգիտեմ, աթոռա կռիվ տան, այստեղ ժամանակին անեք, այսքան զոր չտայիք։
Այսքան մայրենին բալականչելով չթողեիք, այսքան չգիտեմ, կանանց շայրիրացնեին, ահա, չգիտեմ, ես մեծ ցավ եմ ապրում ու ես շատ բոլորին անխտիր, ես այդ կառավարության դեմ, չգիտեմ, խիստ շատ ագրեսիայով եմ, չգիտեմ, չեմ ընդունում իրանց ոչ մի արարմունքը, պիտի հողերը տայինք, ինչի սենց տվեցինք, ինչի զոհով տվեցինք։ Կխնդրեմ պատմեք փոքր-ինչ ձեր եւ Լևոնի վերջին խոսակցության մասին։ Ես Լևոնի հետ վերջի անգամ խոսել եմ հոկտեմբերի 13-ին։ Առավոտյան զանգ տվեց ինձ, իր ընկերներից մեկը մահացել էր սեպտեմբերի 29-ին, իրեն պոստերից իջացրել էր Թալիշի բիսեդկայի մեջ, պահել էր դին, ինքը միշտ այդ ընկերոջ մասին էր մտածում։ Ասում էր մամ ջան, պետք է գնամ ընկերոջս դին այնտեղից բերեմ։ Ասի Լևոն ջան, չես կարա որ չգնաս էլի տղես, ասենց որպես մայր ուզեցի մի, չգիտեմ, անկախ ինձանից ուզեցի որ տեսնեմ ինչ կասի, ասենց ջղայնացած ինձ պատասխանեց. Մամ, ոնց կարամ, իմ ընկերների դին այնտեղ թուրքը վրայով քայլում է, ես իմ ընկերներին թողեմ այնտեղ ու ես չգնամ, մամ, ես պիտի գնամ։ Զենքներ մաքրում, որ պետք է գնային, Մադաղիսը ազատագրեին։ Ավաղ Չարաբաստիկ ամսի 14-ին իմ տղան զոհվեց։ Ինքը շատ ուրախ էր, այդ 4 օրը որ ես խոսել եմ իրեն հետ, ինքը ոչ մի բանից չի բողոքել, ոչ մի բանից ինքը չբողոքեց, հակառակը ինքը շատ ուրախ էր, մամ հաղթելու ենք, ամեն ինչ լավ է լինելու։ Ինքը չդրժեց իր երթումը, որը որ ինքը Մադաղիսում տվել էր, կատարեց իր երթումը, ոչ միայն ինքը, այլ բոլորը։ Տիկինն էլի հաղթեցին նրանք, ովքեր հաղթանակի հավատը իրենց սրտում անմահաց։ Այո, հաղթել են հիմա իրանք։ Հավատացեք, իրանք հաղթել են միայն, բայց երկնային կյանքում։ Այսօր ցավ ենք ապրում, գիտեք ինչ, ամեն ինչով, որ ոչ ոք, ոչ մի ծնողի տուն չի այցելում։ Այսօր ծնող կա, ես խոսում եմ, ասենք Մադաղիսի ծնողի հետ ճիշտ է, չեմ ճանաչել իր տղային, բայց որ լսում եմ Մադաղիսի, ասենք ծառայող զինվոր է, գրում եմ, խոսում եմ հետը, ես այնքան, չգիտեմ, մեծ ցավոտ ծնողներ կան, որ շատ, ես էլի խոսում եմ, էլի ասենք բարձր, ծնող կա, որ ընդհանրապես իր երեխայի անունն է չեն կարողանում ոչ ոք շոշափել։ Այսօր մեծ ցավ է, ոչ մեկ չի գալի, ասի, գիտեք ինչ, ձեր երեխային մենք տարանք ծառայության, ձեր երեխան հերոս է, ոչ ոք։ Այսօր իմ տղան ունի պատվո գրեր ունի, մեդալ ունի, շնորհակալագրեր ունի իմ տղան, բայց ոչ մեկը չի բերում, ես եմ գնում պահանջեմ, ես եմ գնում ասում իմ երեխու այրան գնով վաստակած թուղթն ու այդ մեդալն է, տվեք ինձ, ես փոխվեմ դրանով, ես ուրիշ ոչ մի բան չեմ ուզում, իմ զավակին եմ ուզում, բայց չեմ տալիս։ Հանուն իրանց, չգիտեմ, անփութության պատճառով ասեմ, չգիտեմ ինչի պատճառ ասեմ, այսօր այնքան վատ եմ զգում, ես ամեն առավոտյան արթնանալից ասում եմ, խի, այսօր թուրքը պիտի մեր հողերի վրա քայլի մեր հերոսների այրան վրայով, խի, դավաճանված ենք զգում։ Անում էիք, տալիս էիք հողերը, ժամանակին տայիք, բայց մեր հերոսներին, մեր տղաներին փրկեիք։ Այսօր մեծ ցավ արթնանում ենք արցունքներով, չենք քնում ընդհանուր ամբողջ գիշեր չեմ կարողանում մտքից քնեմ, չեմ կարողանում։ Օրը 2 անգամ ես այցելում եմ Եռաբլուր, մեծ ցավ եմ ապրում, ուժ եմ գտնում իմից, որ ես չկարողանամ խելագար։ Մայրեր կա Եռաբլուրում խելագարված, ընկած են այդ շիրիմներին, ես ինձ ուժ եմ տալի, ասում եմ Տեր ինձ ուժ տու, որ ես կարողանամ կողքից մարկանց ես օգնեմ։ Չգիտեմ, մեծ ցավ է էսի։ Զավակի ցավը շատ ծանր ցավ է։ Չեմ կարողանում համակերպվեմ այս մտքի հետ, որ ես պահել եմ 19 տարի ու ես այսօր տվեցի պետությանը, բայց պետությունը չպահեց իմ զավակին, որը որ չգիտեմ, ես ցավ եմ ապրում ամեն ինչի համար, ամեն մի մարդու, ամեն մի զավակի համար։ Չեմ ցանկանա, ոչ ոք արցունքով մնա, ոչ ոք, հավատացեք, չեմ ցանկանա։ Շնորհակալ եմ տիկինների հրավերն ընդունելու համար, ձեզ ուժ եւ համբերություն։ Շնորհակալ եմ անչափ։ Մենք պետք է գիտակցենք, որ մեր լուսավոր տղաների շնորհիվ է, որ մենք այսօր կարողանում ենք ապրել եւ պետք է փորձենք ամեն գնով աջակցել նրանց ընտանիքներին, նրանց հարազատներին,
Ապրենք արժանապատիվ, հավերժ փառք մեր օրյա հերոսներին եւ թող լույս իջնի նրանց սուրբ հիշատակին։